53 տղամարդ վաղ Աննա Հակոբյանի հետ ընտրելու համար վճարել է 1 միլիոն դրամ։ Ձեր կարծիքով ովքեր են այդ տղամարդիկ։ Դե տղամարդիկ, որոնք շատ հեշտությամբ են վաստակում, այդքան մի բան, որոնք ավելի շատ, չգիտեմ, բիզնեսմեններ են, ինչ են, եթե այդպես կարելի ասել։ Խելամիտ չեմ համարում դա։ Այդ 53 միլիոն թող դնեին մեր պաշտպանության համար։ Իրենց ասում են հաջողակ տղամարդիկ, այսինքն դուրս է գալիս, ովքեր չեն ընտրում Աննա Հակոբյանին։ Մնացած անհաջող են։ Ցավոք սրտի այդպես է հիմա։ Հիմա կիրթ մարդկանց ասում են անկիրթ, չեն հասկանում կյանքը, իսկ և հակառակը այդպես։ Եվ իրա երկպակունները։ Ոչ մեկ։ Ես չգիտեմ։ Երևի կործարար էլի, ես գիտեմ։ Ասում են հաջողակ տղամարդիկ են։ Ինչ ասեմ։ Չեմ կարող ասեմ։ Ես դրանց ինչ ասեմ, չեմ համարում, որ շնչավոր կենդաններ են։ Ինչու՞։ Դե դուք չեիք ընտրի վարչապետի կնոջը։ Չէ։ Եթե ունենայիք 1 միլիոն դրամ։ 1 միլիոն դրամ ունենայի, նա վճարեիք, որ Աննա Հակոբյանի հետ գնայիք հաց ուտելու։ Չէ, նա մեր գնգա հետ գնամ, էլ է ածտելու, խեի Աննայի հետ գնամ ածտելու։ 53 տղամարդ, մի միլիոն։ Ամեն մեկը յուրաքանչյուրը 1 միլիոն դրամ։ Ա, մարդա մի միլիոն։ Ովքեր են այդ տղամարդիկ։ Դե բիզնեսմեն են, ով են։ Ասում են հաջողակ տղամարդիկ են, հիմա ովքեր չեն ընտրում Աննա Հակոբյանի հետ անհաջողակ են։ Չէ, խի, ամեն մարդի հաշով, հաջողակ էլ ա, մարդ էլ ա, տղամարդ էլ ա, հարցը միլիոնը չի որոշում։ Քիչ են վճարել։ Բանկը շատ մեծ ծախսեր են արել։ Իրենց ասում են հաջողակ տղամարդիկ։ Հաջողակ տղամարդիկ հարաբերական ա։ Իսկ 53 տղամարդ բավարար է, որ ընտրի Աննա Հակոբյանը։ Ինչ առիթով են հավաքվում, բայց երևի նորմալ է, ինչ է։ Իրանց գործն ա։ Իսկ ովքեր են այդ տղամարդիկ։ Այդ որտեից են ճարայի տերխեքը։ Որտեղից։ Տղամարդիկ է, երեխաներ։ Ահա, բայց ինչ են վճարում, Աննա Հակոբյանը քիչ փող ունի, թողնի գերիներին բերի, որ սաղ ժողովրդին հոգեկան արի, թիկեմ իրանց այերակ։ Լուրջ մարդիկ են, լավ մարդիկ են, սիրում են իրանց երկիրը, հարգում են իրանց հայրենիքը։ Դուք կվճարեիք 1 միլիոն դրամ, որ ընտրեիք Աննա Հակոբյանին։ Դե ես ունենայի, կընտրեի, բայց 1 միլիոն դրամ։ Բայց Աննա Հակոբյանը շատ լավն է։ Ես իրա մոտ շատ եմ անկեղծություն տեսնում։ Շատ անկեղծ կին է։ Մեր լավ թակուին է։ Կներեք, ինչ կարող եմ ճիշտ ասում, բայց ես ասում եմ լրիվ անկեղծ, իմ հոգիս փխած։ Չգիտեմ դուք ում կողմնակից եք, բայց ձեր կարծիքն եք։ Հա, ես հա, շատ լավ մարդ եմ։ Ու հարգում եմ Փաշինյանին, իրա կառավարությանը։ Եթե մարդիկ փող ունեն, ուզում են դրա համար վճարեն, դա փառք Աստծո, թող վճարեն։ Ես Աննային հարգում եմ իմիջից, թեև ես արդեն 20 տարուց ավելի բացակայում եմ, ու այս երկրի համար ոչինչ չեմ արել, իրավունք էլ չունեմ քննադատել։ Իսկ Աննան գուցե արելա, վարչապետը շատ է արել։ 1 միլիոն դրամ եթե ունենայիք, կգնայիք վաղը ընտրելու Աննա Հակոբյանի հետ։ Ոչ։ Ինչու՞։ Ոտև ես տենց բաների մեջ չկամ, ես որ 1 միլիոն դրամ ունենայի, մամայիս կտայի, հենայն էլ մամաս։ Իսկ 53 տղամարդ գնում է վաղը ընտրելու Աննա Հակոբյանի հետ։ Դե ինչ ասեմ, իրանց բանին հոգիների խաղաղություն, շիմիներ հանգստություն, ինչ ասեմ։